Ես ձեր հարցին չեմ պատասխանում։ Պարոն նախարար, 2021-ից ի վեր Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքներում դիրքեր կառուցել է։ Ոչ, չի կառուցել։ Այսինքն Հայաստանի ինքնիշխան տարածքում ադրբեջանական ոչ մի դիրք չի կառուցել։ Ոչ, հերքում եմ, եւս մի անգամ հերքում եմ։ Այսինքն այն տարածքները, որ Ադրբեջանը օկուպացրել է։ Ես այլ բան չեմ ասում։ Հայաստանի Հանրապետության տարածքում դիրք չի կառուցվել։ 21-ից ի վեր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել պաշտոնական հաղորդագրությամբ, թե իր երկրի տարածքում Ադրբեջանը չեմ ասում, առհասարակ։ Իր տարածքում կառուցել է։ Չէ, մեր տարածքը, որ օկուպացրել է 21-ից հետո, որևէ հատվածում ինժեներական աշխատանք արել է Ադրբեջանը։ Ոչ, խոսքը դրա մասին չի։ Ես հետ եմ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ ձեր նշած անձնավորությունը Ես իրա մասին չեմ հարցնում, ես պնդել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում դիրք է կառուցվել։ Ուրիշ բան եմ ես հարցնում, ասում եմ առհասարակ, դուք հերքում եք։ Ներողություն, պարոն նախարար, նույնիսկ պարոն Թորոսյանի հրապարակած այդ քարտեզում խորհրդային թվականների էլի ստուգումները ցույց են տալիս, որ այդ ադրբեջանական դիրքի մի մասը Հայաստանի Հանրապետության տարածքում է։ Դա չի համապատասխանում իրականությանը։ Ես ի դեպ ցավում եմ, որ ֆակտերը զբաղվում է նմանատիպ մանիպուլյացիայով։ Բայց ֆակտերը փաստերի ստուգում է արել ծրագրային ապահովման միջոցով։ Հարթակի միջոցով եւ ներողություն, մենք այդ պարոն Թորոսյանի հրապարակած խորհրդային տարիների քարտեզը եւ պլանետը համեմատել ենք իրար հետ եւ բայց դրա կապակցումը սխալ է կարել, ինչ կապ ունի իրականության հետ, հարգելիս։ Կապակցումը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը եւս մի անգամ հայտարարում է, նման տեղեկատվությունը իրականության չի։ Իսկ մյուս օկուպացված հատվածները, պարոն Պապիկյան, այլ հատվածներ եւս օկուպացրել է Ադրբեջանը։ Կուսակցությունների մաս կազմող լրագրողներին կամ քաղաքական դիրքորոշում։ Պարոն Պապիկյան, իսկ մյուս հատվածներում, ուրիշ հատվածներում եւս տարածքներ օկուպացրել է Ադրբեջանը։ Պարոն Պապիկյան, երեք